Հայաստանում այսօր Հայաստանում որը կոչվում է քաղաքական ճգնաժամ, այն անգամ ապացուն է այն պոստուլատը քաղաքագիտական, որ ստեղծվել է մի դրություն, որ ներքևները չեն ուզում, վերևները չեն կարում։ Ինչու դա եղավ երկու վարով իրոք սա ճգնաժամն է, նույնիսկ լավապես տրամադրված քաղաքագետները լավատեսորեն չեն կարող գտնել, որ այսօր Հայաստանը իրոք այդ երկերի կապակցությամբ ուտավ նոր փուլ քաղաքական ճգնաժամի, իսկ ճգնաժամը ունի շատ խորը պատճառներ, ես չեմ ուզում դրանց վրա մանրադառնալ, երկու վարով ասենք, որ դա կոռուպցիան է, դա ուրեմն օլիգարխիայի համախմբումն է և սերտաճումն է կառավարական կապույցների հետ, դա կապիտալի վերերում է, դա այն վիդի խորացումն է, որը սարսափելի կերպով բաժանում է Հայաստանի ղեկավարության իշխանությունների ժողովրդի, հասարակ ժողովրդի։ Ես կարծում եմ, որ այստեղ է, որ մեր դժբախտությունը հենց կայանում է դրանում, որովհետև այս դեպքերը քրտին անգամ ապացուցեցին, որ վերևները կամ չեն ուզում, կամ չեն հասկանում, թե ինչ է կատարվում ընդհանրապես հանրապետությունում։ Արդեն 13-14 օր է, բանակցությունները, դա ես կարծում եմ, որ քաղաքական պարզապես իմիտացիա է, որը կատարվում է, դա բանակցություններ չի, նման իրադարձություններով փոքր մասը բանակցությունները լինում են միանգամայն պրոֆեսիոնալ նպատակամղված, որին մասնակցում է ամբողջ հանրապետության այսպես ասած սերուցքը։ Ուր են դրանք? Չկան մեր հարգելի ուրեմն երեսփոխանները, չկան մեր այն անձերը, այն ուրեմն ներկայացուցիչները, որոնք իրոք ազգի դեմք են հանդիսանում։ Եվ սա ինչի կարող է բերել, սա կարող է բերել շատ վատ հետևանքների, որովհետև բացառված չէ, որ Հայաստանում կարող է սկսվել մի քանի գործընթացներ, դա կարող է լինել քաոս, քաղաքական քաոս, դա կարող է լինել ուրեմն քաղաքացիական պատերազմ, ապստամբություն կարող է աճել և դառնալ ուրեմն քաղաքացիական պատերազմ։ Ես չեմ բացառում գունավոր հեղափոխությունների հնարավորությունը այս իրադրության մեջ, մենք չենք կարող երկար համբերել և տեսնել, թե ինչ է կատարվում հանրապետությանը։ Ճիշտ են ասում մեր ընկերները, որ որքան իշխանությունները ունեն պատասխանատվություն, այնքան էլ մենք մասնավորապես մտավորականների խորհուրդը, որ այստեղ մենք ներկայացնում ենք ձեզ։ Ես այլևս չեմ խոսում արտաքին քաղաքական խնդիրների և այն խնդիրների մասին, որոնք այսօր կան և կարող են ներաճել և դառնալ շատ լուրջ խնդիրներ, և երկկողմ հարաբերությունների բոլոր մեր շրջապատի հարևանների, ինչպես նաև աշխարհակաղակական խնդիրների։ Ես կամ միայն մի բան ասեմ, ձեր ուշադրությունը սևեռելով դրա վրա, որ այսօր մենք գտնվում ենք երկու, կարծես թե աշխարհակաղակական վաղմունների կիզակետում, և դա իրենց հետ կա։ Սա վերածվում է, կարծես թե ցիվիլիզացիայի պատերազմի, և այստեղ մեր սխալ կողմնորոշումը կարող է պատահել մեծ հետևանքներ ունենալ, և դա կարող է բարթանալ այն իրադրության պայմաններում, որ մենք ունենք այսօր, որտեղ գիտեք ներքին իրադրության նման ճգնաժամային վիճակում արտաքին հարաբերությունը, հասարակես Ղարաբաղը կապված մեր քննությունները, միայն և միայն սպառնում են շատ փոքր հետևանքներով։ Եվ վերջինը, որ ես կցանկանայի ասել, ես նկատում եմ, որ այսօր մեր քաղաքագետների կողմից, մտավորական որոշ ուրեմն խավի կողմից, տեղի է ունենում ճիքեր վերափոխելու մեր աշխարհակաղակական վեկտորը։ Գիտեք ինչ, կարելի է միանալ բլոկներին, կարելի է անջատել, կարելի է փոխել պարտիորներին, ամեն ինչ կարելի անել, բայց դրա համար պետք է ճիշտ ժամանակ ընտրել։ Այսօրվա ճգնաժամային վիճակում փոխել մեր ուղղվածությունը, ես կարծում եմ, որ դա կարող է դրել շատ լուրջ վտանգների և հետևանքների։ Ելնելով այս բոլորից, ընկերները կկրկնեն սա կասեն ավելի երևի դիտականորեն են կապացուցեն, մենք դրում ենք մի քանի ուրեմն պահանջ մեր կողմից, որը կոչվում է ուրեմն խորհուրդ մտավորականների։ Մեր խորին համոզմամբ պետք է կառավարությունը փոխի, սա մեր հայտարարությունն է, եթե ուզեք մեր պահանջն է, և դրա հետ կապված նաև ըստ երևույթին երկրորդ փայլը պետք է լինի նոր որպես պայմանագրություն։
Այս երկուսը, եթե չեղան, մասնավորապես առաջինը, ես կարծում եմ, դա կարող շանթարդել ու դետ հապարասորվայ իրավության մեջ և շտկեր ուղիտարը։ Եթե դա չեղա, դժվար է կանխատուշակել, թե ինչով կարող ենք չանալ այս պոլիտարը։ Եվ շատ լավ հասկանում ենք, թե այդ պարագայում ինչ է ձևավորվելու, ինչպիսի մտնոլոր կարող է ձևավորվելու հանրապետությունը։ Այսինք մենք պետք է առաջին հերթին մտածենք, թե պետության ապագայի հետ կապված ինչ պետք է լինել են առաջ կարը։ Եթե մենք էլ հուզական մոտեցումներով գանք, ասենք այո, այդ բոլորը ներածեք, դա այդպես ուրեմն պետությունում ստեղծվում է հավասարի իրավիճակ։ Նշանակի, որ անհրաժեշտ է այս իրավիճակում թելամի քայլեր անել, որոնք իսկապես կարող են փոխել իրավիճակը երկրում։ Հետո այդ պարագայում, թե ինչպիսի զարգացումներ կլինեն, եթե իրոք այդպիսի մոտեցումներ առաջ կան, այդ արդեն այլ հարց է, որովհետև եթե, այո, եթե ձեր սանկցիաները պատրաստում են այլ Հայաստան թողնել, ինչպես ինքը հայտարարեց, որ ես գնալուց լրիվ այլ Հայաստան թողնեմ, հիմա այդ Հայաստանը արդեն լրիվ ուրիշ տեսք է ստացել։ Ուրեմն կնշանակի ինքն էլ պետք է համատի իր ասացները և իր խոստումները արածների հետ։ Բայց այս պահին, այո, մենք տեսնում ենք, որ երկրի պետության շահերի ձևներով անհրաժեշտ է քայլ առ քայլ գնալ փոփոխությունների։ Քայլ առ քայլ։ Այսինքն ուրիշ խնդիր է, բայց մենք ասում ենք, որ այս պահին դեռ հնարավորություն կա ստեղծել այնպիսի մի կառավարություն, որը իմ գործընկերները արդեն ասացին, որ առաջին հերթին պետք է ուրեմն իսկապես գործնական քայլեր անի երկրի կոռուպցիոն այս մթնոլորտը վերացնելու։